Դա միշտ կողմոտ պահմեք, դեզ մոտ ազնավորությունը։ Միշտ դեզ մոտ պահմեք։ Ազնագրի հետ նկարի, ազնագրի հետ նկարի, որ չէ վախենալու բան չէ։ Ազնագրի բանը չեմ ասում, հետ ստաց, որ ազնագրի մեջ ես պահում։ Ինչու եք պահում հետի ձեզ մոտ։ Հարգում եմ ես մարդում։ Շատ է նկարնել կա, բայց չեմ պահում եմ մշտակը մոտ ես։ Համ 22-ի միատ կան քանդի։